Փորձ է արվում նաև լարվածության մի մասը Հայաստանից հանել տեղափոխել Արցախ։ Եվ դրա հետ կապված մենք տեսնում ենք, ուրեմն եղավ Հայաստանի կողմից դրամաշնորների հատկացում Արցախում դիտորդական առաքելություններ իրականացնող ՀԿ-ների համար, հա, ինչը մեր պատմության մեջ առաջին անգամ էր, երբեք նման բան չի եղել, այսինքն երբեք Հայաստանը կասկածի տակ չի առել Արցախում եղած ընտրությունները, իսկ հիմա Հայաստանը փորձում է լծակներ օգտագործել այդտեղի ընտրությունները դիտարկելու համար։ Եղավ դրա հետ ուրեմն Facebook-ային կամ միգուցե նաև մամուլային, ես քան ուշադիր չեմ եղել, մենամարտ ուրեմն Վիտալի Բալասանյանի, չէ, եւ Հայաստանի իշխանությունների միջև, այսինքն այն ինչպեսպեսի զարգացումներ են գնում, որ ասոր ճակատագիրը դեռևս անհայտ է, որովհետև պարզ չի, թե մինչև ուր կգնան Հայաստանի իշխանությունները և մինչև ուր կդիմադրեն Արցախի իշխանությունները, կամ Արցախի ներկայացուցիչները, չասենք իշխանությունները։ Իհարկե Արցախի ներքին գործերին միջամտություն է զուտ, ինչ ասեմ, ֆորմալ առումով, որովհետև համարում ենք, որ Հայաստանը անկախ երկիր է, չէ, ուրեմն Արցախը անկախ երկիր է, առավել ևս Արցախի կողմից չի եղել խնդրանք, չի եղել ցանկություն, որպեսզի Հայաստանը նման դիտորդական առաքելություն կատարի, հա, եւ ես կարծում եմ, որ այստեղ գիտեք խնդիրը ավելի խորն է, խնդիրը այն է, որ այս ամբողջ ընթացքում Հայաստանի ղեկավարությունը եւ Արցախի ղեկավարությունը ունեցել են նույն գենեզիսը, բոլորն էլ ուրեմն միշտ էլ թեկուս Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եղել են Արցախյան շարժումով ստեղծված, Արցախյան շարժումով սերված, հա։ Հիմա Հայաստանում եկել է մի իշխանություն, որը որ այդ շարժման բնական շարունակությունը չի, իսկ Արցախում ուրեմն մնում են էլի Արցախյան շարժման ղեկավարները, հա, իշխանության, եւ այս առումով կա որոշակի, ինչ ասեմ ձեզ, ճանաչողական, աշխարհայացական տարբերություն, հա, եւ չկա ուրեմն մի ամբողջական հարմոնիա այս երկու ղեկավարությունների միջև։ Իշխանությունը փորձում է այդ կենտրոնները վերացնել, ուրեմն դրա ձևերից մեկը այն է, որ փորձում է հանել հանրային օրակարգից այն հարցերը, որ այսօր կարող են հասարակության համար դառնալ կարևոր։ Մենք տեսանք ուրեմն Ստամբուլյան կոնվենցիայից, այ իշխանությունը հրաժարվեց դրա հավերացումից։ Ես կարծում եմ, որ լրջակույն ետ կայլ է արվել Ամուրսարի հարցում, եթե Ամուրսարի հարցը ուրեմն նորից չփակվի, ապա իշխանությունները գոնե կգնան այդ խնդրի սառեցման, կգնան, չգիտեմ, տարբեր անուններով, հա, նոր փորձակնություններ կնշանակեն, մինչև այս աշնան այդ թեժացման պահը անցնի։ Ինչպես նաև իշխանությունները մտածում էին, մամուլում հրապարակումներ եղան, որ օրինակ մտածում էին Սերժ Սարգսյանի ձերբակալել, ով կարող էր հանդիսանալ ենթադրենք այդ թեժաշնան կենտրոններից մեկը, հա, Ռոբերտ Քոչարյանը հիմա ձերբակալված, այսպեսի քայլեր են անում, իհարկե մեն նաև հասարակությանը իր կոմացի նեգատիվ քայլերից, հասարակությանը իր կողմը գրավելու քայլեր, ու մենք տեսնում ենք Նիկոլ Փաշինյանի անընդհատ գրառումները Facebook-ում, մենք տեսանք մի փոքրիկ ֆիլմ, որ նկարել է, ինչ է, դրել էին էլի բավականին պոպուլիստական, իմ կարծիքով շատ անհաջող, և անհաջող նախ և առաջ են պատճառով, որ մեջը որևէ պոզիտիվ բան չկար, էլի կրկին Սերժին մերժելու տրամաբանության մեջ ուրեմն սարքած բաներ, որը որ արդեն տարի ու կես առաջ մերժել ենք։ Ես օրինակ այդ տրամաբանության մեջ եմ տեսնում բավականին մեծ գովազդված, ասենք իմ քայլը այդ բարեգործական հիմնադրամի կողմից դրամաշնորներ տալը, հա, որովհետև գիտեք, միշտ էլ եղել են այդպիսի բաներ, նախ իմ քայլը հենց նույնական ուրեմն խմբակցության անունով բարեգործական հիմնադրամ հիմնելը ինձ թվում է լավ գաղափար չէ, այդ քաղաքական կոռուպցիայի հոտ է գալիս, ժամանակին այն ինչ որ ենթադրեն Գագիկ Ծառուկյանի մասին էին ասում, չէ, որ իրավունք չունի, դա բարեգործություն չի, դա ընտրակաշարք է, հիմա Գագիկ Ծառուկյանը գոնե այդ բարեգործությունը, թե ընտրակաշարք է, անում էր իր միջոցների հաշվին, իսկ իմ քայլը անում է օրինակ իրենց խոստովանությամբ անհասկանալի ծագման միջոցների հաշվին, կամ չգիտեմ, ժամանակին կար լույս հիմնադրամը, որը լի ուսանողներին կրթաթոշակներ էր տալիս, կարծեմ շուրջ 400 ուսանողի կրթաթոշակ տվել, բայց այն երբեք չէր գովազդվում,
Իսկ հիմա ուրեմն այդ առաջին իսկ կրթաթոշակները արդեն լայնորեն բոլոր տեսակի լրատվամիջոցներով, այսինքն սրանք քայլեր են, որոնք որ նախապատրաստություն են ուրեմն թեժ աշնան։